Ima mi enake mjeskenu, drsic poge mi spasu, oh gornik djo. Shatem karo tumkes, are vanes, irke noge pashtu. Natsnuma Iskmera zata aveli mezzatza Bazza kenu levi Chave la tzat Levon chikas hech Mish sovat zarav Ni haret Lutsku chop dar tzav Vercha pes Ach chike ima musna tzav Uchuni Arten moch mi nardu ca Bari galust meren tani Azizian me Can, can, ay, ay can, bıratam ner can Es işte tağalu ya Mikiç kamat, skartana Հիմա քո երտնա։ Կտենաս, ես եմ հաղթելու։ Չես կարա։ Այս խաղը ես եմ հորինել։ Առաջ պապայի վրա է խաղում։ Ապրես, հիմա վարպետի հերթնա։ Տեսար, ես հաղթեցի։ Լևոն, ես ինչ եք անում։ Աշտարակ աշտարակ ենք խաղում։ Դուք ավելի լավ է բարձրացեք վերև դաս արեք։ Ոնց ասես, մեր ջան, գիտեմ, որ իմ ապագայի համար ես ասում։ Չէ, իմ ապագայի համար եմ ասում, որ գոնե մարդ դառնաս, փող աշխատես ու մեզ տիրություն անես։ Լավ մորներա, չէ անում ծյոծյա։ Դե բարձրանանք վերև։ Ես քեզ փող եի տվել, որ մի սառնես։ Մենակ չասես, որ մոռացել ես։ Չէ, մամ ջան, առել եմ, սառնարանի մեջ եմ դրել։ Ապրես, դե հանի դիր սեղանին թող հետ գա։ Վարա, ոնց էի մոռացել, որ պիտի մի սառնեմ։ Սարա գնամ արդեմ, քանի մաման չի իմացել։ Ուր ա փողել ես, որ դեմ դրել։ Վայ, պեջենի։ Կարող է խոհանոցում է մորաց է։ Որտեղ եմ դրել փողը։ Ազատ։ Ո՞ր ամիսը։ Ու ինչի ես կուրտկով։ Սառնարանի մեջ ցուրտա, հակել եմ, որ միսը հանելը չհիվանդանա։ Դե հանի միսը։ Հեսա կոչկվեմ, որ թոքաբորբ չընգնեմ, էլի։ Արագացրու։ Ոգի մի քիչ սառել ա կպելա պատին։
Մավ ջան, ուզում ես դու գնա մի երկու ժամ քնի, միչև ես միսը պոկեմ։ Ազատ, մոռացել ես Սառնես։ Չէ, հեսա պոկում եմ։ Ազատ! Կներես, Մամ ջան, մոռացել եմ միսը առնի։ Դե հենց հիմա գնա ար։ Եղավ։ Կարող ա փողը կորցրել ես։ Չէ։ Դե գնա։ Կորցրել ես փողը։ Հա, մոռացել եմ որտեղ եմ դրել։ Գրպաններդ նայել ես։ Հա։ Նասկիդ մեջ նայի։ Խինասկի մեջ գրպանա լինում։ Բայց սպասի նայ։ Ո՞վ հեսա։ Մամ ջան, որ մանր մնա, կլինի ինձ բան առնեմ։ Ազատ մանր չի մնա, հազիվ հերիքի միս առնես։ Հա, բայց որ մնա, կլինի։ Դա, որ մնա առ։ Դա զեց։ Արիացի սիրտի, ել հավատով տոկուն, կանգնիր որպես լույս, լեռն է մեր կանգուն։ Ապրես, Լևոն, շատ լավ ասեցիր։ Ուղեղա է։ Դե հիմա գիրքը դուր ես պայեմ, դու ասա։ Ես մի քիչ լավ չեմ սովորել։ Մի անհանգստաց, ես քեզ կօգնեմ։ Լավ։ Մի, մի, մի։ Ինչ ա։ Է։ Հա, մի խառնեք։ Այո։ Մի խառնեք մեզ ձեր վայրի։ Վայրի արջի ցեղերին։ Ահա։ Մեր երկիրը ավերված, բայց սուրբ է եւ Բալա ջան, ես փողոցը կանցկացնես։ Բայց սուրբ է եւ տատի։ Չէ, հին։ Բայց սուրբ է եւ հին։ Հետո որպես լեռն է մեր պայծառ տեսել հազար, տեսել հազար։ Տեսել հազար ձյուն։ Այո։ Այնպես նոր չեն մեզ համար դավ ու դառնություն, ամրակուր է մեր, մեր հոգին։ Դարերի զավակ շատ է տեսել մեր սիրտը, ավեր ու, ավեր ու պար։ Չէ։ Ավեր ու գիր։ Վայ չէ։ Վայ ինչ։ Հա, հասկացա, շատ է տեսել մեր սիրտը ավեր ու լուցկի։ Չէ, ավեր ու կրակ։ Շատ վատ է սովորել, Յանա։ Հլը չեմ ասում, որ չորորտողը ընդհանրապես չասեցիր։ Դե հիմա ես տենց եմ դժվար եմ անգիր սովորում։ Ես չեմ հասկանում, ոնց կարա մարդ երկու տող չկարողանա հիշի։ Հաջող, Լևոն։ Հիմա չի հիշում, չի հիշում։ Աշխարհը շուրջ եկավ։ Կարևորը երեխեքիս համար լավ մեր կլինի։ Եկա։ Ազատ մի սարար։ Հա, էսը տա։ Ինչ ես այսքան մի սարել։ Որ ինձ տակը շատ փող մնա։ Ազատ, հենց հիմա գնա նորմալ մի սար։ Չեմ կարա, այդ փողը ծախսել եմ ուրիշ բանի վրա։ Ինչ ես արել։ Լիքը բինտ եմ առել։ Ազատ, այդ առել ես, որ հեսա գլուխը ջարդեմ կապես։ Չ,
Չէ, նոր բիզնես եմ մտածել։ Ինչ բիզնես։ Նա իմ ատեց, լիքը մարդ կա, որ փող չունի գնա Եգիպտոս մումիաներին տեսնի։ Դրա համար այս բինտերի օգնությամբ ես մումիա կդառնամ, որ մարդիկ փողտան գանից նայեն։ Ազատ, քո հիմարությունը սահմաններ ունի։ Կամաց-կամաց ուզում եմ ես տունը Եգիպտոս սարքեմ։ Նույնիսկ Լևոնին ուզում եմ առաջարկեմ, որ իմ մոտ ուխտ աշխատի։ Բայց էս Ազատ։ Մամջան, որ խնդրեմ, կարաս ինձ առուցի նման նստես ու սֆինքս աշխատես։ Ուղղակի քթիդ մասը պետք է մի քիչ կտրենք, որ նման լինես։ Ազատ։ Լավ, լավ, չես ուզում մյուզի։ Քո համար եմ ասում։ Բրատաններ ջան։ Բարև Մարի ջան։ Երեխի ջան, նստեք։ Մի վարկյան շուբս փոխեմ։ Ես ինչ ես անում։ Տնային շուբս եմ հագնում։ Լավ, հլը պատմեք ոնց եք։ Մամ, Վիլենս ինձ տարել էր Լոնդոն, Էնրիկե Իգլեսիասի համերգին։ Ապրես, Վիլեն ջան։ Գիտես, չէ, բեմին նենց մոտիկ էին կանգնած, Էնրիկեի քրտինքը կաթում էր վրես։ Վերջում էլ Էնրիկեն Մարիին հրավիրեց բեմ ու պաչեց։ Իսկ ինչ ես այդ մասին տենց ուրախ խոսում։ Տենց լավ էր պաչում, քեֆս բերեց։ Արզա։ Հետո գիշերը որ եկանք հյուրանոց, Մարին սենյակի լույսը անջատեց ու ասեց, արի մոտս Էնրիկե։ Վիլեն, սուս մնա։ Նենց հա դուրս գալիս Էնրիկե լինելը։ Վիլեն։ Յա։ Թեսա ջան, բարև ցավը տան։ Բարև աներձակ ջան։ Դու ոնց ես, աղքատ ընտանիքի հարուստ զավակ։ Քեզ ինչ։ Բայց ինչ Game of Thrones-ի շուբա ես գցել վրետ։ Նատուրալնայի աղվեսի մորթի ա։ Կարո՞ղ Վիլենին կծի մծի։ Ես ինչ բոցեր ես անում կնգած վրա։ Ուվ Վիլեն, գնացինք։ Սեն շուտ։ Բա ինչի եք եկել։ Դե եկել ենք մի քիչ գլուխ գովայինք։ Ոնց ես, ապերիկ։ Ես լավ եմ, բայց դու աշկի սետքան էլ լավ չես։ Լավ նա տեսքս։ Ես ինչ ա եղել, թրաշվելուց քեզ փրթել ես։ Մումիա բիզնես եմ ուզում սկսեմ, որ մարդիկ Եգիպտոսի փոխարեն էժանով գան ինձ նայեն։ Քո համար էլ գործ ունեմ։ Ինչ գործ։ Կուզես իմ մոտ ուխտ աշխատես։ Չէ։ Լավ գոնի ուխտի ձակ։ Ասեցի չէ։ Իսկ կարող ուզենս անապատի ավազ աշխատես։ Անապատի ավազ։ Հա, պարկես որովդ քայլեն։ Գժվել ես։ Իսկ կարող ուզենը շոկ եղանակ աշխատես։ Էդ որն ա։ Դե քանի որ Եգիպտոսում պետի շատ շոկ լինի, հենց հաճախորդները գան, տակֆենը պահես իրաց վրա։ Դրա համար ինձ ինչքան փող կտաս։ Քեշ փող չունեմ, կարաս հետս պայմատնես։ Քանի տոկոս ես ուզում։ 100%։ Հարց չկա, պայմանավորվեցինք։ Բարև ցիցար նանաշ։ Էս ով ա։ Եկել ենք ջիվանին փախցնենք տանի մեջ տուն։ Տենց չի կարելի, ավելի քաղաքակիր ձևեր կան։ Ես կուսորվը ծրածը ձևերի հավասը չունիմ, մազերըդ կրկոտ շոյ է, խոսալուց պրոշը տխած է, բխկալուց բերանը թագ է։
Քեզ էլ մնաք սես մոտներ դե թրաշե։ Յախ դոնալ։ Դա ինչ անթև հրեշտակի պես կայնել ես։ Գնա Ջիվանիս բեր։ Եղավ չէ։ Ուշադիր եղի փորի կուբիկները չվնասես։ Դոնար, էսի հանցագործություն ա, բա որ ոստիկանությունը իմանա։ Ընձի չի է դա քրքրե, լարի անգաջը դիր փորիս տես հորմոնները սինչը գպլպլտան։ Քիչ շաուրմակեր չի բլբլթա։ Բրատան, ինձ ու ես տանում, ով ես դու, Վադիմ Լիպենսկի նա քեզ ուղարկել, Վադիմ, я не трогал твою сестру, братан, она сама пришла. Վադիմ Լիպենսկին չէ, Բովա, Դոնար Լեննագանսկին։ Ես ինչ ես անում, բրատելա։ Փախցնեմ գը։ Ուր։ Ծոցս։ Վատ ես մորքուր։ Շեֆին չու վիրավորը։ Ծսայլուկ չէ զարգեսը, որ խազես։ Հենց հիմա թող Ջիվանի։ Դար լողցրա հմի կուկա։ Ոչ մի դեր չես տանի։ Դու ցենդ կդրա այ խանջը։ Որ իրան տանակ, ով է մեր տան վարձը տալու։ Դաշ։ Էհ, բրատան ջան, բա հայը հային կտանի, բա դու հայ ես, հիմա թուրքը տնեցի կով նայում ուրախանումը, օգնեցեք։ Ոստիկանության կրտսեր սերժանտ Ալիկ Ռշտունի, ով էր էստեղ օգնություն կանչում։ Ալիկ։ Այո, կարող եք ինձ շնորհավորել։ Ես ոստիկանությունում աշխատանքի եմ անցել։ Բա օգնիր ինձ մեր հայ ոստիկան, մեր հայ պաշտպան, ոստիկանը մերնա, ոստիկանը մերնա։ Դու ինչ ես կրնաս ոստիկան եղնիս, այս սփխեջի ուն։ Այո, ես ոստիկան եմ դարձել, որպեսզի մաքրեմ քաղաքը հանցագործներից։ Դու շատ-շատ քաղաքը մաքրես բիճոկներից։ Դաշ Ջիվանիս։ Ոչ ոք շարժվի տեղից, թե չէ կհոսակահարեմ։ Ես ինչի դուր չի գալիս։ Ինչ է փուշկերած մալի պես կնայես, Դար Ջիվանիս։ Ինչ որ բան է եղել։ Դոնարը ուզում է Ջիվանին փախցնի։ Դոնարատյա, կարանք առանձնանանք։ Կռնանք։ Դոնարատյա, արի ծուրը նստենք, դուզը խոսանք։ Հսա, պստո։ Հիմա որ դու իրան փախցրեցիր, ինքը քեզ չի սիրելու։ Հակառակը, ատելու է։ Ինչ ըղթե։ Դու ուզում ես ատելության հիմքի վրա ընտանիք կառուցես։ Դե չէ։ Դու սենց համ իրան կդժբախտացնես։ Քեզ էլ հետը։ Հաստատ։ Ի, նեղացնում ես։ Հենա դայ դեմը տով ա նստած։ Տոբը ինչ ենեմ, է, ինձի բանի տեղ չի տնե։ Հեսա ես իր հետ խոսամ, ինքը կհասկանա, որ ամեն դեպքում պետք չի կնոջ հետ տենց սառու անտարբեր լինել։ Ես քո հասկացող ջանիդ մեռնիմ։ Ջիվան ջան, կարանք առանձնանանք։ Ոչ, ոչ ոք տեղից չշարժվի, թե չէ կհոսանքահարեմ։ Թող էշտա։ Ջիվան ջան, արի ծուրը կանգնենք, դուզը խոսանք։ Ասա, բրատիլիկ։ Ես հենց նոր քեզ փրկեցի։ Թե չի դոնորը տանելու իր քեզ հոշոտ էր։ Մերսի, բրատուխա ջան, պախոդու տի մոյ սպասիցիլ։ Ջիվան ջա, խնդրում եմ էլի, ես մի քանի օրը գոնե դոնարատյայի հետ մի քիչ բարեհամբույր եղեք։ Մինչև տենակ ոնց ենք տակից դուրս գալիս։ Այդի որ պարկես վրես, ես տակից դուրս չեմ գա։ Գոնե մի անգամ ձևական ռեստորան հրավիրի, նավսը վրայից թանի էլի։ Չի, բրատուխա, ես այդ բեգեմոցիկին ոչ մի տեղ չեմ տանի։ Չտարար ինքը քեզ կտանի, բայց զաքս։ Լավ, համաձայն եմ, կամանդո գեներալ։ Դոնարատյա, մի հատ կգաք։
Ջիվանդյան ձեզ ասելու բան ունի։ Սա ծակս։ Այդա բանը ասում եմ, չգնանք մի տեղ իրար հետ նստենք, հաց կիսենք, հայ ենք վերջի վերջո, այդքանը։ Էրտանք ծակս։ Բրատաններ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք Եգիպտոս։ Աչիս դուք կարող եք տեսնել հայի Քեոպսի բուրգը։ Ու, ասիք շոկա։ Հապա Եգիպտոսը ինչ էիք ուզում։ Առաջացեք, խնդրեմ։ Այստեղ դուք կարող եք տեսնել Ռամզես II-ի մումիան։ Ազատ, ինչի վախացիր։ Դես ասի տենց ավել է հետաքրքիր կլինի։ Բայց հլը փողը չենք տվել։ Լուրջ, բարի գնանք վերցնենք։ Լուրջ։ Ով է, ով է օգնություն կանչում, ես այստեղ եմ։ Bye.